Պրոֆեսիոնալ մենամարտում սա իմ առաջին մենամարտն է, որը խոստանում եմ բոլորին, ավարտելու եմ նոկաուտով։ Մենք լսեցինք Իրանի մարզիկներին, սաղ պատրաստվել են նոկաուտի ենթարկելու, բայց մենք էլ լավ պատրաստված ենք, ու ես ու իմ թիմի կողմից խոսք եմ տալի, որ հաղթանակը մենակ մերն է լինելու է 0-ով, ու մենք էլ իրանց ենք խոսք տալի, որ մենք ենք իրանց հաղթելու նոկաուտով, դա միանշանակ կա ու տենց է լինելու է, ապացուցելա նախորդ երկու հանդիպումները։ Մենք մեզ մաղթում ենք հաջողություն։ Գաբուտ Անյուկ, Մելդի Հուսեինի, Իրան, 79 և 7 կիլոգրամ քաշ, 18 տարեկան, հասակը 180 սանտիմետր, առաջինական հատկացեկալիս պրոֆեսիոնալ ռինգում, ներկայացնում է Իրանի Իսլամական Հանրապետությունը բարեկամ մեր հյուրընկալ ձախողությունները Մելդի Հուսեինի։ Are you ready? Hi! Are you ready?
Ազգային ժողովի պատգամավոր Վահան Կարապետյանը եւ ազգային ժողովի պատգամավոր Վազմասեր Առաքելյանը մեր ծափարությունները